Շարքից երկու ճաշատեսակ եմ ներկայացնում։ Առաջինը տապակած սմբուկ։ Մաքրում ենք կեղևից, լվանում և կտրատում։ Ամեն մի մեծ չափի սմբուկի համար մեկ ձու ենք վերցնում։ Սմբուկը չենք համեմում։ Հարած ձու ենք լցնում վրան և խառնում, մի երկու անգամ 5-ից 10 րոպե տարբերությամբ։ Ամբողջ ձուն սմբուկը քաշում է իր մեջ։ Լավ տաք տապակի մեջ տապակում ենք երկու կողմից 1-2 րոպե և ավելացնում կտրատած մանր սոխ, աղ և սև պղպեղ։ 5 րոպե փակ բերանով եփելուց հետո, եթե ուզում եք ավելի գեղեցիկ գույն ստանալ, մի փոքր էլ բաց վիճակում ենք տապակում։ Երկրորդ ուտեստը տապակած բամիա է։ Եթե չափսերով փոքր են, կտրատելու կարիք չկա։ Մեկ ճաշի գդալ ջրով շոգեխաշում ենք մի փոքր, որից հետո կարագ ավելացնում, սխտոր և կտրատած լոլիկ։ Միասին տապակելուց հետո համեմում ենք և հարած ձու ավելացնում։ Կարող եք թե սառը վիճակում, թե տաք վիճակում վայելել, որպես գարնիր կամ պարզապես հիմնական ուտեստ։ Անուշ արեք։